Գնացում էր հունվարից այլևս թույլ չենք տալու, այսինքն մինչև հունվար թույլ տրվել էր, թալան եղել էր։ Նրանք, ովքեր իրենց պարտականությունները կատարելու մեջ թերացել են, անարդյունավետ ծախսեր են թույլ տվել, անօրինական գործողություններ են իրականացրել, կարծում եմ, որ մեծամասամբ ենթարկվել են պատասխանատվության։ Եվ համոզված եմ, որ նրանք մինչև հունվար, ովքեր որ կփորձեն իրենց պաշտոնական պարտականություններում թերանալ, անօրինական գործողություններ իրականացնել, նրանք նույնպես կենթարկվեն պատասխանատվության։ Խնդիրը պատասխանատվության զգացումը, օրինականության դաշտում աշխատելու մտահոգության մասին է, որ բարձրացրեց նախագահը, և կարծում եմ, որ սա բխում է բոլորիս շահերից, մեր ժողովրդի շահերից, մեր երկրի շահերից։ Հիմա տեսեք, նախագահ խոսեց միայն համայնքի ղեկավարների թալանի մասին, բայց կյանք ցույց է տալիս, ով ոնց կաղանում է, թալանում է։ Համայնքի ղեկավարների հետ է։ Հա, բայց մեր իրականության մեջ, ով ոնց կաղանում է, թալանում է։ Շատ պատգամավորներ իրենց սեփական հեռախոսազանգերն անում են հանրության հաշվին, վճարումների բյուջեից է կատարվում միլիարդավոր կամ 100,000-ավոր դրամներ։ Հետո նախագահ ավելի վաղ խոսել էր խոշոր ձկներին գլխից բռնելու մասին, բայց այդ խոշոր ձկներն այդպես էլ չբռնվեցին։ Մենք ականատես ենք լինում ամեն անգամ, որ կոռուպցիոն երևույթներում ակնհայտ մասնակցություն ունեցող բավականին պաշտոնյաններ, այդում նաև բարձրաստիճան պաշտոնյաններ, ենթարկվում են պատասխանատվության և կրում են իրենց արժանի պատիժը։ Օրինակները դուք եք թերթերում անընդհատ նշում, օրինակների մասին դուք անընդհատ գրում եք, և վերջին ժամանակաշրջանում և ոստիկանության համակարգից, և դատական համակարգից, և դատախազության համակարգից բավականին օրինակներ դուք վերել եք և մատնացույց է կարել նաև մյուսներ։ Խոշոր ձուկ էր նաև Հայկազ Բաղմանյանը, որը աշխատանքից ազատվեց, բայց իր թերացումների կամ պաշտոնավարության ընթացքում չարաշահումների համար, ոնց որ հասկանում եք, պատասխան չի տալու։ Այ, եթե դուք ներկայացնեք, ինչի համար պետք է չարաշահումների, հատկապես ինչ չարաշահումներ նշեք։ Նշվել են բազմից։ Եթե նշել եք, կարծում եմ, որ այդ ամենը դուք չարաշահումների համար եք հերոսը։ Ես չգիտեմ։ Հանրապետության պաշտպանության նախարարը, պարոն Սարգսյանը, իր հայտարության մեջ հստակ նշեց, ինչի համար է հորդորել պարոն գեներալին, որպեսզի նա զեկուցագրի ներկայացնի աշխատանքից ազատման մասին, և հստակ ներկայացրեց նաև պատճառը։ Պարոն Մելիքյան, նշվում ես ասում եք գոտիները, ձգեք գոտիները։